Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդականը հայտնել է երկրի զինված ուժերի կորուստների թիվը։ Հակամարտության սկզբում օրական միջինում զոհվում էր 100 մարդ, նշել է Ալեքսի Արեստովիչը հաստատել։ Ուկրաինական բանակն ընդհանուր առմամբ կորցրել է մինչև 10,000 զինվոր։ Նա նաև քննադատել է արևմտյան դաշնակիցներին Կիևին չափազանց դանդաղ զենք տրամադրելու համար։ Ավելի վաղ Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսի Ռեզնիկովը հայտարարել էր, որ օրական զոհվում է մինչև 100 ուկրաինացի զինվոր, վիրավորների թիվը հասնում է 500-ի։ Նշվում է նաև, որ նախագահ Վոլոդիմիր Զելենսկին պատասխան երկրից 18-ից 60 տարեկան տղամարդկանց ելքի արգելքը վերացնելու մասին միջնորդագրի նշել է, որ սահմանափակումները կչեղարկվեն միայն ռազմական դրության ավարտից հետո։ Ուկրաինացի զինվորականներն արգելափակված են Սևերոդոնեցկի ազոտ գործարանում, հայտնել է Ռուսաստանում Լուգանսկի դեսպանը։ Ռոդիոն Միրոշնիկի խոսքով նրանց հետ բանակցություններ են տարվում խաղաղ բնակիչներին քիմիական գործարանի տարածքից տարհանելու համար։ Ազոտում կա շուրջ 300-ից 400 ուկրաինացի զինծառայող, ապաստարաններում թաքնված քաղաքացիական անձանց թիվը հնարավոր է հասնում է 500-ի, մանրամասնել է դիվանագետը։ Միրոշնիկը հայտնել է, զինվորականները տեղեկացվել են, որ գործարանը կարող են լքել միայն զենքը վայր դնելու եւ հանձնվելու դեպքում։ Ուկրաինական կողմը հայտարարել է, որ Սևերոդոնեցկի համար կատաղի մարտերը շարունակվում են, ռուսական կողմի տվյալով էլ քաղաքի բնակելի թաղամասերն ամբողջությամբ անցել են ռուսական զորքերի վերահսկողության տակ։ Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի համոզմամբ Լուգանսկի ժողովրդական հանրապետության տարածքի 97%-ն արդեն ռուսական կողմինն է։ Գերմանիայի կանցլերը հայտարարել է, որ Բեռլինը ողջունում է Եվրամիությանը Սերբիայի անդամակցությունը։ Դա տեղի չի ունենավեց ամսից, բայց գործընթացը կշարունակվի, ընդգծել է Օլաֆ Շոլցը Բելգրադում Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչի հետ համատեղ մամուլի ասուլիսում։ Նա Սերբիայում կրկնել է Կոսովոյում նախորեին արած կոչը, վերջնականապես լուծել Կոսովոյի հարցը եւ կարգավորել հարաբերությունները։ Կանցլերը նշել է, որ Եվրամիությանն անդամակցել ցանկացող երկրները պետք է միանան հակառուսական պատժամիջոցներին։ Վուչիչն իր հերթին հիշեցրել է, Սերբիան դատապարտել է Ռուսաստանի հատուկ գործողությունը Ուկրաինայում, սակայն չի կարծում, որ Մոսկվայի դեմ պատժամիջոցները արդյունավետ կլինեն։ «Մի մոռացեք, որ մենք դարավոր հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ», նշել է նախագահը։ Նա հավելել է, որ Պրիշտինայի հետ երկխոսության եւ Եվրամիությանն անդամակցելու ճանապարհին Սերբիան զգալի առաջընթաց կգրանցի արդեն այս տարվա դեկտեմբերին։ Ալբանիան, Հյուսիսային Մակեդոնիան, Սերբիան, Թուրքիան եւ Չեռնոգորիան այժմ Եվրամիությանն անդամակցության պաշտոնական թեկնածուներ են։ Անկարան այդ հարցով բանակցություններ է վարում 2005 թվականից։ Մոտ ապագայում Եվրամիությանն անդամակցելու թեկնածուի կարգավիճակ կարող են ստանալ Ուկրաինան, Վրաստանը եւ Մոլդովան։ Ջո Բայդենը խոստովանել է, որ գնաճն իսկական մարտահրավեր է դարձել Միացյալ Նահանգների համար։ Գնաճի վերաբերյալ այսօրվա հաշվետվությունը հաստատում է այն, ինչ մենք արդեն գիտենք։ Պուտինի հրահրած գնաճը մեծապես հարվածում է Ամերիկային։ Էներգակիրների սննդամթերքի գները մայիսին կազմել են գնաճի կեսը, հայտարարել է երկրի ղեկավարը։ Միացյալ Նահանգների աշխատանքի նախարարության զեկույցի համաձայն երկրում սպառողական գներն աճել են 8.6%-ով, ինչը 1981 թվականի դեկտեմբերից ի վեր ամենաբարձր ցուցանիշն է։ Դիանա Գասպարյան, Լուրեր։